Շատ կարևոր է, որ հիմա մի վտանգավոր պրոցես էլ կա։ Չափից շատ հարցեր թաքուն են պահվում հանրությունից։ Ինչպիսի հարց։ Անվտանգությանը վերաբերող հարցեր։ Նաև ինչու են գերիների անուն ազգանունները հրապարակում են իշխանությունները, բայց զոհվածներինը ոչ 44 օրյա պատերազմի, ոչ այս 13-14-ի, հա, զոհերի չեն հրապարակում։ Հիմա նայեք, շատ այս հարցերում շատ պետք է զգուշ ու ուշադիր լինել։ Անվտանգությանը վերաբերող հարցերում, ճիշտ է, հարցեր կա, դու ընթացիկ քննարկումներ են գնում միջազգային կառույցների հետ եւ այլն, բայց չի կարելի երբեք այս աստիճան գաղտնիքներ պահել երկրի քաղաքացիներից, որովհետեւ նախ վերահսկողությունն է պակասում, այսինքն հնարավորություն չեն տալիս մարդկանց տեղեկանալու, թե ինչ է անում իր պետությունը, եւ մենք բոլորս էլ տեսնում ենք, որ հիմա գնալով շատանում է անորոշությունը մարդկանց մեջ, ինչ է տեղի ունենալու։ Սա նրանից է, որ պետությունը չի տալիս նորմալ ինֆորմացիա, ամբողջ քաղաքական շահարկումների դաշտում է, եւ դրանից բացի էլ, այո, կոնկրետ հարցերում լուրջ խնդիրներ, լուրջ խնդիր հետևանքներ ունեցող նաեւ սխալներ են թույլ տրվում։ Ինձ մոտ էլ է, այո, այդ հարցը առաջանում, եւ շատ կոպիտ սխալեր գերիների անունները հրապարակել։ Իրավունք չուներ պետությունը դա անել։ Երկրորդը, այո, պետությունը պարտավոր է հրապարակել զոհվածների անունները, անհետ կորածներին, այնքանը որքանով տիրապետում է, այո, եւ նաեւ զոհվածներին էլ պարտավոր է հրապարակել, որովհետեւ դա ոչ միայն հարգանք է նրանց հիշատակին, մեծարումը նրանց մեծարման տուրքը մատուցելու համար, հարգանք է նաեւ հանրության նկատմամբ, հարգանք է մյուս զինվորների նկատմամբ, եւ վերջո դու ցույց ես տալիս նաեւ վերաբերմունքը։ Դրանից բացի, եթե հիշում եք, նախկինում մի եւս խնդիր կար, երբ մեր պետությունը չէր հրապարակում գերիների թիվը։ Իր կարծիքով ինչքան գերիներ կան, այլ միայն ադրբեջանական թիվն էր հրապարակվում։ Դա էլ է շատ սխալ, որովհետեւ պետություն դու պետք է հրապարակես քո կարծիքով ինչքան գերիներ կան, եւ մենք ունենք շատ մեծ թիվ հրապարակելու հիմք, այսինքն մեծ թիվ ասելով այն, ինչ որ կար իրականում, եւ ոչ թե ադրբեջանական հաստատածը, որով մենք կբարձրացնեինք պատասխանատվությունը ադրբեջանի, կդնեինք նրա վրա բեռը, իմ կարծիքով դա էլ էլի չարվեց քաղաքական մոտավորապես նման շահերից ելնելով այս առումով։ Պարոն Թաթայան, իսկ երբ որ շատ գերիների նկատմամբ նրանց վերադարձից հետո քրեական գործեր էին հարուցվում, սա ինչ մեսիջ կարող էր մեջ պարունակել, սա էլ վտանգավոր երևույթ է։ Ես այդ ժամանակ հանդես եկա հայտուկ հայտարարությամբ, դարձյալ նշեցի, որ դա կոպիտ սխալ էր, եւ քանի որ գերիների կալանավորումները եղել էին քաղաքական դիրքորոշումներից հետո, այսինքն երբ կառավարության ղեկավարը, հետո էլի ազգային ժողովում տարբեր պաշտոնյաներ հայտարարեցին, որ պետք է քրեական գործեր հարուցվեն, նաև կալանքի հարցեր են քննարկվել մինչև նրանց վերադարձը, նրանց վերադառնալուց հետո եղավ այն, ինչ որ քաղաքական գործիչները ասել էին, այս քրեական գործեր հարուցվեցին, կալանավորվեցին։ Սա նշանակում էր, որ նախաքնության մարմինները կամ ենթադրումա, որ նախաքնության մարմնի համար ճնշում է առաջացել, դրա համար ես հայտարարության հատուկ նշեցի, որ դուք սրանով ոչ միայն ոտնահարում է գերիների իրավունքները, այլ նաև վատ վիճակի մեջ եք դնում նախագահական մարմիններին ու դատարանային, որտեղ օբյեկտիվ պայմաններում, օբյեկտիվ այսպես պայմաններում աշխատելու դեպքում ստացվում է, որ նախագահական մարմինը հայտնվեց նրա վերահսկող ճնշման ներքո, դու ինչ էլ անես, մարդը մտածելու է, որ այնա նախապես ազգային ժողովում քննարկեցին այդ հարցը, դրա համար կալանավորել են մարդկանց։ Ես շատ կոպիտ էի, խիստ էի քննադատել դա եւ պահանջել էինք ազատ արձակում։ Մանավանդ այդ ժամանակ մենք բոլոր գերիներին, ովքեր վերադարձել էին, տեսակցել էինք ազատությունի զրկելու վայրում։ Ադրբեջանցի զինծառայողների կողմից կատարված այդ վերջին վայրագործողություններից հետո, երբ գնդակահարվեցին Անզենհայ ռազմագերիներ, կրկին առաջ եկավ միջազգային քրեական դատարան դիմելու խնդիրը, այդ մասին դուք գրառում էիք կատարել, ստեղծված իրավիճակում, հա, ինչ կարելի է անել Ադրբեջանի ոչ միայն ռազմական ղեկավարությունը, այլև քաղաքական ղեկավարությունը պատասխանատվության կանչելու համար, եւ արդյոք Հայաստանի այս իշխանությունները, որը ցուցանակների հետ ադրբեջաներին ցուցանակների համար ձեզ հետ կռիվ էր տալիս, հա, ձեր դեմ պայքարում էր, նա կգնա այդ քայլին։ Գիտեք, նախ միջազգային քրեական դատարանի դեպքում խոսքը վերաբերում է ստատուտին, այսինքն դատարանի կանոնադրությանը, որ վավերացնելու կամ առնվազն իրավազորությունը ճանաչելու, կարծում եմ, հրատապ օր առաջ պետք է դա արվի։ խոսքը վերաբերում է, եթե ոչ վավերացնելու, գոնե իրավազորությունը ընդունելու
կամ ճանաչելուն եւ նաեւ մեխանիզմը, որ մի մասով։ Իմ կարծիքով գոնե այս պահին հաշվի առնելով, որ վավերացման պրոցեսը կարող է մի քիչ երկար տևել կամ հարցերը վերջը քննարկման գործընթաց, գոնե կարելի է արագ իրավազորությունը մի ճանաչել, գոնե ժամանակավորապես, որ դա ունենա գոնե էֆեկտ որոշակի կանխարգելիչ։ Գիտեք, քանի որ 123 պետությունների աջակցությունը կարողանա հաստանալ։ Չէ, խոսքը վերաբերում է միջազգային քրեական դատարանում քրեական վարույթ կամ քրեական հետապնդում նախաձեռնելուն եւ քրեական պատասխանատվության ենթարկելու հարցերին ոչ միայն այս կատարողներին, ովքեր սպանություններ են անում զինվորական, այս պատերազմական հանցանքները կատարում են զինվորականները, չգիտեմ, յաշման կլինի, կոմանդո կլինի եւ այլն, այլ նաեւ բանակի գեներալներ, այլ նաեւ, այո, քաղաքական իշխանության նաեւ բարձրացիչան պաշտոնատար անձինք, որովհետեւ այս ամենը նաեւ նրանք են ուղիղ ներգրաված, որովհետեւ այս սպանությունները, խոշտանգումները կատարվում են նաեւ նրանց թողտվությամբ, հանձնարարականով, ով գիտի նաև, ճիշտ է, մենք ուղիղ չունենք, որ գնացեք խոշտանգեք, բայց ես վստահեմ, որ այդ զինվորը ադրբեջանական ակնհայտ է, չէ՞, որ ինքը գիտի, որ եթե խոշտանգի, եթե որքան հնարավոր է շատ դաժանություններ անի, դրա համար գովեստի արժանանալու, պարգևների արժանանալու, որևէ մեկ իրեն չի պատժելու, բացարձակ անպատժելիություն է տիրելու, եւ դրա համար նրան կատարում են։ Եթե չվավերացնենք, ուրեմն նշանակում է, գիտեք, միակ եղանակը մնում է բանը, որ Ադրբեջանը ինքը քննի։ Հենա քննում է։ Տեսեք, քրեական գործ հարուցեց, իհարկե չհարուցեց։ Քարակողմ հայտարարությունից եւ հանդիպումից առաջ հայտարարեցին, որ ընթացք են տալու, հիմա հայտարարեցին, որ կեղծ է, որ կեղծ է։ Իրենք դա ստիպված արեցին, որ աղմուկ բարձացավ։ Մեկ էլ մենք շատ մանրամասն հետևում ենք, իրենք ինչ արեցին։ Ստիպված, քանի որ աղմուկ բարձացավ, այնպես դարձրեցին իբր թե իրենց քաղաքացիական հասարակությունը, ուշադրություն, Ադրբեջանի քաղաքացիական հասարակությունը նման բան գոյություն չունի։ Քաղաքացիական հասարակություն, ովհետև ամեն ինչ պետության վերահսկողության ներքո է։ Իրենց քաղաքացիական հասարակությունը դիմեց դատախազության, իրենք էլ այդպես խելոք-խելոք այդ խղճահարված քաղաքացիական հասարակության խոսքերի ձեռներով հարուցեցին քրեական հետապնդում։ Հələ մի հատ էլ դիմում են, ասում են, այ հələ տեսնենք Հայաստանի քաղաքացիական հասարակությունը կդիմի իրենց իրավապահ մարմիններին քրեական գործ հարուցեն ադրբեջանական, ադրբեջանցների նկատմամբ կատարված հանցանքների համար։ Այդ ժամանակ էլ հրապարակեցին 44 օրյա պատերազմից, չգիտեմ, մի տեսանյութ, որը ուներ հայ զինծառայողների մասնակցություն, բայց ակնհայտ էր, որ վաճառային միջազգային հանրության ու հավասարության նշան դնային։ Եվ դրանից հետո բանը բոլոր պետությունները սկսեցին ողջունել, դա էլ ինձ համար խնդիր էր, որովհետև ո՞նց ենք մենք կարողանում, լավ, այդ պետությունները կարող են ողջունել, բայց մենք գոնե իրենց պետք է ցույց տանք, որ ժողովուրդ ջան, այս մարդիկ իրենք են հովանավորում այդ բոլոր հանցանքները։ Դե իրենք հո իրենց վրա դուրս չեն գալու, այսպես ասած, իրենք իրենց հո չեն դատելու։ Մնում է մի հակառակը, մնում է միայն դա։ Հետևաբար մեզ պետք են այստեղ միջազգային ամուր երաշխիքներ, եւ ես շարունակում եմ մնալ այդ համոզման, որ մենք օր առաջ, րոպե առաջ պետք է վավերացնենք կամ առնվազն ճանաչենք միջազգային քրեական դատարանի իրավազորությունը։